տեսա, որ պլակատը ձեռը եկավ ամբողջ օրը, կամ մի հատ գյուղացի մոր ծնողների մոտ, ծնողների ինչի նոր հիմա դե ամոթից ես դու խոսում։ Ես ծնողների խոսում եմ։ Զինվոր մահացածի ծնողների մոտ կանգնած ինչ որ հարգանքից է խոսում։ Ինչ հարգանք, որ այս տարիքի կինը եթե հարգանք չունի, ամոթ չունի, ու բոլոր այս կազմերն են ծախված, պլակատը տալիս է, որ ինչ որ գումարով ինքը պիտի գնա Սերժին գովի, Լևոնին գտնի, նրան գովի, Տիգրանին նրան։ Պլակատով, պլակատով գովացողի երեխեն մահանա, պլակատով թռցնողի տան վրա սև տարի գա։ Ես սիրում եմ նախագահին, ես պայքարում եմ, ես երկիրը չեմ տա խուլիգաններին, այո։ Կանչի միան, կանչի թող ինձ զննեն միան, կանչի չգնաս, չգնաս միան։ Զոհվածի մոր մոտ ինչ իրավունք։ Ես էլ եմ զոհվածի մայր։ Ո՞ւն է։ Եթե արդեն տվեցի, դե տալը ձեռ։ Ո՞վ է հարիվ։ Երևում է, որ հարիվ չէ, դուք մեծ ստախոս եք։ Ոստիկանը ապացուցանն Հիմա էս կողմը թեքի։ Ինքը իրավունք չունի, որ էս բան դու ստախված մարդը գումարով առնել։ Եկեք կողմի վրա։ Ես այս զոհված ունեմ։ Հերիք ա, երկիրը չեմ տացել։ Ինչ ա եղել։ Ես գնացի այնտեղ, որ բան անեմ մի րոպե։ Եկել ա, վերցրել ա, էս բանին, լրագրողին, մի րոպե, բերել ա այնտեղ, ասում ա, սա, Սա չէ, Իրինան։ Հող են տալիս, քեզ, սրան էլ բերել ա, Սրան չէ, եթե լավ բան ես անում, ինչ ես վատը զգում, Ես էի Ես մտնում եմ ներս, ոստիկանը կանգնած ա լինում, ապացույց ունեմ։ Սև տարի գա վրեն։ Ապացույց ա մեկում, որ տղայիս դաժանաբար սպանած բերել են։ Ինչ ա ասում, ասում են ինձ կլիավ ուզականին վրանին է թելա սպասում։ Դե գիտեմ դու բան ես, չէ՞։ Այդ պահին ես ասինքն փողով ա, էսա կտանի պլակատը կհանձնի, փողը կվերցնի։ Գնաց, մտավ մուտքի մոտ, նստեց, բարև, պլակատը չորս մասի ծալեց, միլիցիոները այն սև, այն սևը որ կա, ամառ ձմեռ որ միշտ այդ գույնի վրա ա կանգնած, էդի կանգնեց, ուզում էր հեռախոսը հանել որ զանգեր, ասի չհանես, չզանգես, սպասի։ Այդ պահին որ արդեն գումարը տալիս, ասի այ տական խուժան չես ամաչում դու։ Զոհվածի մոր մոտ գալիս ես կանգնում ես ու սկսում ես աջով ձախով գովալ, ինչ ես ուզում, դրանով եք դուք ամեն ինչ անում։ Ինչ իրան վատ զգաց, որ տետատետ ձեռի վրա գումարը ապացույց բռնացրինք։ Ձեռ չի տալի, որովհետև սա հանցագործների կազմն է։ 5000 դրամ, էս չոբանին։ Չոբան Չոբանյանի, 5000 դրամով։ Պլակատը նորմալ վիճակով ծալեցին, դրեցին, որ հաջորդ հինգշաբթի օրը գա ինքը բերի հաչա։